13 ամիս տնային կալանքը ինչ իմաստ ունի։ Մի իմաստ ունի։ Վախ։ Իշխանության ես եկել ժողովրդավարության խոսքերով։ Իշխանությունը պահում ես ոտնահարելով քո ասած ամեն բառ։ Չի եղել բառ, որ ասես ու անես։ Չի եղել բան, որ չխաբես մեզ։ Մեզ, մեր հանրության ակտիվ մասին, այն մասին, ով տեսել է Փաշինյանի դեմքը։ Մի բան ա մնում, ժողովուրդ, պայքարել։ Մեր առաջնորդը, այն առաջնորդը, որ փոփոխություն պետք ա բերեր և պետք ա բերի, նա հնարավորություն է ունենալու հանդես գա հայտարարություններով, և մենք պետք ա բոլորս ազգովի, մեր ազգի ակտիվ անդամների միջոցով իրար հետ պայքարենք, 2 ամսվա ընթացքում խոսենք բոլորի հետ։ Առաջնորդը մեր իր ճանապարհով, իր անցած ճանապարհով, իր տեսակով մեր համար լավ հենք ա, որ մենք փոփոխությունը բերենք։